Վիվան շարունակում է անակնկալներ մատուցել իր հաճախորդներին։ Այսուհետ Start Plus-ի բաժանորդները ևս հնարավորություն ունեն օգտվելու Yandex Plus-ի բոլոր առավելություններից՝ առանց ծառայության վճարի և սակագնային պլանով տրամադրվող հիմնական ինտերնետ փաթեթի մեգաբայթերը սպառելու։ Փաթեթը հնարավորություն է տալիս լսելու սիրած երգերն առանց գովազդի և վայելելու բացառիկ թողարկումներ Yandex Music-ում, դիտել ֆիլմեր և հեռուստասերիալներ Կինոպոիսկի միջոցով, Bookmate-ի շնորհիվ լսել կամ կարդալ ցանկացած ժանրի գիրք, իսկ Yandex Go-ից օգտվելիս երթևեկել մինչև 10% ավելի մատչելի տարբերակով։ Այլևս Կինոպոիսկ, Bookmate, Yandex Go եւ Yandex Music հավելվածները անսահմանափակ կարող են օգտվել նաեւ Start Plus բաժանորդներով, ովքեր որ օգտվում են տվել սակագնային պլանից։ Անսահմանափակ կարելի կշարունակեն օգտվել Viber, WhatsApp, Messenger, Zangi, Telegram, Zoom, Skype, TikTok, Facebook, Instagram հավելվածները։ Start Plus սակագնային պլան, ովքեր որ օգտվում են տվյալ փաթեթից, կշարունակեն օգտվել նաև Կինոդարան հավելվածից անսահմանափակ։ Բացի այդ, Start Plus-ի բաժանորդները շարունակում են օգտվել բացառիկ բովանդակությամբ Կինոդարանից, կրկին առանց ծառայությունների վճարի և հիմնական մեգաբայթերը սպառելու։ Այս Ակի շնորհիվ Viva-ի բաժանորդները կարող են վայելել որակյալ բովանդակություն, այդ թվում բոլորովին նոր ֆիլմեր եւ օրիգինալ սերիալներ։ Viva սպասարկման կենտրոն պարտադիր չի մոտենալ, կարող են իրենց բջջային հեռախոսից ներբեռնել հավելվածը, Viva հավելվածը եւ հավելվածի միջոցով ստուգում կատարեն ու փոփոխեն իրենց սակագնային պլանը կամ զանգահարեն թեժգից 111 մեր աշխատակիցները կօգնեն։ Սակագնային պլանին անցում կատարելու համար անհրաժեշտ է մուտք գործել MyViva հավելված կամ հավաքել աստղանիշ 208 աստղանիշ 2500 վանդականի շրահանգը։ Ակտիվացման գինը 2500 դրամ է 30 օրվա համար։ Ալիսա Մելքոնյան, Երկիրն Այսօր։